Ողջույն ձեզ, սիրելի հեռուստադիտող բարեկամներ։ Այսօր մենք խոսելու ենք խնկի և խնկարկության մասին, որը մեր եկեղեցու կարևորագույն նաև կարելի ասել ծեսերից է։ Այս թեման նույնպես շատ կարևորագույն, կարևոր թեմաներից է, որովհետև սա աստվածադիր է։ Մենք այս բոլոր խնկարկության օրինակները վերցնում ենք Աստվածաշնչից, Մովսես Մարգարեի ելք գրքից, և պետք է մենք անպայման մեկ ժողովրդին կարողանանք որոշ տեղեկություններ հասցնել խունկի և խնկարկության կարևորության մասին։ Քանի որ այսօր այս աղանդավորները, որոնք բավականին շատ են, խանգարում են մարդկանց, որպեսի խնկարկեն նույնիսկ իրենց ննջեցյալների վրա։ Դրա համար մենք հարկենք համարում, որպեսի սուպ գրերով դարձյալ խոսել և ցույց տալ, որ աստվածադիր է խնգարկությունը, խունկը, և պետք եկեղեցին կատարում է խնգարկություն, և պետք է բոլորս հասկանանք և աստվածաշնչով սովորենք, և մենք դուրս չմնանք եկեղեցու այս կարևորագույն ծեսից, խորհրդից։ Նախ, որպեսի մենք խնգարկության մասին ավելի մանրամասնորեն խոսենք, ես պետք է կարդամ աստվածաշնչից ելք 30-րդ գլուխ հենց առաջի համարից։ Տեսեք, ինչպես է Մովսես Մարգարեն պատվիրում, ինչպես պատրաստեն խնկարկության սեղանը։ Ուրեմն խնկարկության սեղան կպատրաստես կարծր փայտից, այն կշինես մեկ կանգուն երկարությամբ և մեկ կանգուն լայնությամբ, քառակուսի թող լինի, երկու կանգուն թող լինի դրա բարձրությունը, դրա եղջյուրավոր անկյունները սեղանի հետ միաձուլ թող լինեն, մաքուր ոսկով կպատես այն, ինչպես նաև դրա կասկարան, 4 եզերքներն ու եղջերավոր անկյունները։ Դրա շուրջ բոլորը ոսկե պսակ կպատրաստես, պսակի ներքևի մասում երկու կողմերին մաքուր ոսկուց երկուական օղակներ կպատրաստես, դրանք կամրացնես նրա երկու կողմերին, որպեսզի լծակներ օղակների մեջ անցկացնելով կարելի լինել բարձրացնել խնկարկության սեղանը։ Լծակները կպատրաստես կարծր փայտից ու դրանց կպատես ոսկով։ Խնկարկության սեղանը կտնես վկայության տապանակի առջև գտնվող վարակուրի դիմաց, վկայության վրա գտնվող քավության դիմաց, ուր ես երևալու եմ քեզ։ Ահարոն ու դրա վրա իբրև կարգ ամեն առավոտ մանրաղացած խունկ թող ծխի, թող խունկ ծխի դրա վրա, երբ կանթեղներն է պատրաստում, երբ Ահարոնը երեկոյան վառի կանթեղները տիրոջ առաջ, խնկարկության սեղանի վրա միշտ խունկ թող ծխի, դա նրանց ազգի մեջ խնկարկության մշտնջենական կարգ թող լինի, խնկարկության սեղանի վրա օտար խունկ միք ծխեք, ողջակեզներ, ուտելիք ու խմելիք, ընծաներ միք մատուցեք, Ահարոնը տարին մեկ անգամ խնկարկության սեղանի եղջյուրավոր անկյունների վրա քավության պետք է անի, նա այն պետք է մաքրի մեղքերի քավության համար զովող կենթանու արյամ, նրա սերումները տարին մեկ անգամ թող սրպագոցեն այն, որովհետև դա տիրոջ սրբությունների սրբությունն է։ Սիրելի մեր հեռուստադիտող բարեկամներ, տեսեք, թե որքան է կարևորում Տերը Աստված խնկարկության սեղանը, ոսկով պետք է պատվի, կարծր փայտից, այսինքն այստեղ կանթեղները, բոլորը պատրաստում են ոսկյա մաքուր մետաղով, այսինքն մենք հստակ տեսնում ենք, որ սա կարևորագույն խորհուրդներից է եկեղեցու, և պետք է հստակ մենք բոլորս հասկանանք, որ սա տրվել է եկեղեցու կողմից, Աստծո կողմից, և նաև ես խունկի պատրաստման համար էլ մեկ հատված կարդանք, նոր անցնենք մեկնությանը։ Տերն ասաց Մովսեսին, ուրեմն 30 գլուխ, 34 համարը, Տերն ասաց Մովսեսին վերցրու անուշաբուր համեմունքներ, ստաշ, եղնակար, անուշաբուր քաղբան և մաքուր կնդրուկ, դրանք թող քաշով իրար հավասար լինեն, դրանք իրար խառնելով մաքուր սուրբ խունկը կպատրաստես, ինչպես վարպետ յուղագործերն են պատրաստում, դրանք մանր կաղաս և կտնես վկայության դիմաց, վկայության խորանի մեջ, ուր պիտի երևամ քեզ, ձեր պատրաստած այդ խունկը ձեզ համար սրբությունների սրբություն թող լինի, ձեզ համար նույն բաղադրությամբ խունկ միք պատրաստեք, որովհետև դա ձեզ համար սրբություն պիտի լինի տիրոջ առաջ, այն մարդը, որ հոտետելու համար այս բաղադրությամբ խումկը պատրաստի, կվերանա իր ժողովրդի միջից։ Տեսեք, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, որ ասում է, ուրեմն կտնես վկայության դիմաց, վկայության խորանի մեջ, ուր պիտի երևամ քեզ, այսինքն
Աստված այնքան է կարևորում խնգի սրբությունը, որ ասում է այդ խունգերի սեղանով ես պետք է երևամ ձեզ, խունգի միջոցով պետք է երևամ։ Եվ այսպես ուզում եմ բոլորդ իմանաք, որ խնկարկությունը, խունգը աստվածադիր է, եւ մենք բոլորս պետք է ընդունենք եւ խնգով մաքրագործվենք, քանի որ խունգով մենք հաշտվում ենք Աստծո հետ, խունգով է, որ խունգի աղոտներով է, բուրմունքով է, որ այդ անուշադությամբ Աստված լսում է մեր ձայները։ Քանի որ նոր ուխտով նաև ասեմ, որ մենք նույնպես կիրառում ենք խնգարկությունը, խունգը, բայց հիմնականում խունգը դա նաև սուրբերի բարեխոսությունն է։ Եթե մենք բուրվարի մեջ խունգ ենք լսնում, այսինքն նաև զոհաբերության խորհուրդ ունի, եւ այդ անուշահատության պարագայում Աստված լսում է այդ խունգի հոտը, հասնելով մեր աղոթներով, սուրբերի աղոթքով հասնում է Տիրոջը, եւ Տեր անպայման ողորմություն է իջեցնում մեր բոլորիս հասած աղոթներին։ Եվ նաև խնգարկելով խնգի միջից նաև երևում են հրեշտակները։ Եվ դա այդ անուշաբույրությունն է խունգի, որ Աստծո հաճելի է, Աստված լսելով այդ անուշահատությունը, տեսնելով, ընդունելով, նաև պատասխանում է մեր բոլորիս աղոթներին։ Եվ ասեմ, որ մենք ունենք նաև հատվածներ Սուրբ Գրքից, թե ինչպես, երբ որ պատուհաս է հասել, անմիջապես Մովսեսը պատվիրել է խնգարկեն, որպեսզի Աստծո բարգությունը իջնի։ Եվ այդպես ես պետք է կարդամ նաև այդ համարը, որից հետո ավելին կխոսենք խնգարկության մասին։ Ուրեմն Թվեր գիրք 16-րդ գլուխ, 17-րդ գլուխ, 41-րդ համարից։ Ուղղակի ես խոսեմ կարդամ 44 համարից։ Տերը խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ եւ ասաց. Հեռացեք այդ ժողովրդի միջից, որ ես միանգամից ոչնչացնեմ նրանց, որովհետև արդեն Տիրոջը բարկացրել էին։ Մովսեսն ու Ահարոնը երեսնի վայր ընկան գետնին, եւ Մովսեսն ասաց Ահարոնին. «Վերցրու բուրվարը, դրա մեջ սեղանի վրայից վերցրած կրակ դիր, դրա վրա խունգ լցրու. Շտապ տար բանակատեղի եւ քաղաքություն խնդրիր նրանց մեղքերի համար, որովհետև Տերը զայրացել է եւ սկսել է կոտորել ժողովրդին»։ Ահարոնն առավ բուրվարը, ինչպես իրեն ասել էր Մովսես, եւ գնաց ժողովրդի մոտ։ Մարդկանց կոտորածն արդեն սկսվել էր։ Ահարոնը խունգ դրեց եւ քաղաքություն խնդրեց ժողովրդի գործած մեղքերի համար։ Նա կանգնեց սպանված ու կենթանի մարդկանց միջև եւ կոտորածը դադարեց։ Կոտորածների թիվը հասավ 14700 հոգու, չաշված կորխի պատճառով մեռածները։ Ահարոնը վերադարձավ Մովսեսի մոտ, վկայության խորանի դուռը եւ կոտորածը դադարեց։ Խնդրեմ, սիրելի հեռուստատեսող բարեկամներ, տեսեք, թե ինչպես խնգարկության միջոցով Մովսես Մարգարեն Ահարոնի միջոցով կարողանում է դադարեցնել այդ կոտորածը։ Այսինքն մենք հստակ ցույց ենք տալիս Աստվածաշնչով, որ խունգի անուշահատությունը հաճելի Աստծո քիմքին, եւ Աստված սիրով լսում է խունգի ցելած այդ աղոթները։ Սա է հիմնական, ասենք, գլխավոր պատճառը, որ մենք խունգը եւ խնգարկությունը օգտագործում ենք որպես Աստծո կողմից հրամայված աստվածադիր կանոն եւ խորհուրդ։ Այսօր բոլոր աղանդավորները քարոզում են ժողովրդին, թե խունգը խնգարկել է հին պաշտամունքի մասեր կազմում, նոր ուխտով ընդունելի չէ։ Չարաչար սխալվում են իրենց մոլորության պատճառով, եւ մենք այժմ ցույց կտանք, թե որքան է կարևորում նաև խնգարկությունը նոր ուխտի մեջ։ Նախ ես կարդամ հետևյալ համարը, ուրեմն Ղուկաս ավետարանի առաջի գլուխ 8-րդ համարը։ Ինչ է գրում։ «Եվ մի Զաքարիան Աստծո առջև իր քանական պաշտոններ կատարում, իր կարգի օրերը հասած լինելով ըստ քանանացան օրենքին, նրան վիճակվեց մտնել Տիրոջ տաճար և խնկարկել. Եվ խնկարկության ժամին ժողովրդի ամբողջ բազմությունը դրսում աղոթքի էր կանգնած, և Տիրոջ հրեշտակը երևաց նրան խնկերի սեղանի աջ կողմում կանգնած. Երբ Զաքարիան նրան տեսավ, խռովեց և վախ ընկավ նրա մեջ. Տիրոջ հրեշտակն ասաց. «Մի վախեցի, Զաքարիա, որովհետև քո աղոթքը լսելի եղավ, և քո կին Եղիսաբեթը մի որդի կծնի քեզ, և նրա անունը Հովանես կդնես»։ Սա առաջին, եթե այս համարը կարդան, կարող է աղանդավորներ ասեն, թե դեռ Զաքարիան հին ուխտով էր ընթանում, որպեսզի ավելի հաստատենք այդ մոլորությունը նրանց կողմից, սիրելի հեռուստատեսող բարեկամներ, ես կարդում եմ հայտնությունից։ Հայտնությունը արդեն վերաբերվում է աշխարհի կատարածին։ Եվ նույնիսկ
երկնքից է այս հրամանը կարգվում։ Ուրեմն հայտնությունը, հայտնության 8-րդ գլուխ։ Հենց առաջի համարից կարդամ։ Ինչ ասում։ Երբ բացեց 7-րդ կնիկը, երկնքում լռություն եղավ մոտ կես ժամ։ Եվ տեսա 7 հրեշտակներ, որ կանգնած էին Աստծո առաջ, եւ նրանց 7 փող տրվեց։ Եմ ուրիշ հրեշտակ եկավ ու կանգնեց խորանի մոտ։ Նա ուներ ոսկե խնկաման եւ նրան շատ խունկ տրվեց, որպեսի աղոտ մատուցի բոլոր սրբերին ոսկե խորանի վրա, աթոռի առաջ, եւ հրեշտակների ձեռքերից խունկի ծուխը, ինչպես աղոտ սրբերի ելավ Աստծո առաջ, եւ հրեշտակը խնկամանը լսեց խորանի կրակից ու այն գցեց երկրի վրա։ Եվ եղավ որոտ եւ ցայներ եւ փայլատակում եւ մեծ երկրաշար, եւ 7 հրեշտակները, որ ունեին 7 փողերը, պատրաստեցին հնչեցնելու։ Տեսեք, այստեղ գլխավոր կետը, նա ուներ մի ոսկե խնկաման եւ նրան շատ խունկ տրվեց, որպեսի աղոտ մատուցի բոլոր սրբերին ոսկե խորանի վրա, աթոռի առաջ։ Այսինքն, Սուրբ գրքով մենք հստակ գիտենք, որ խունգի աղոտքը դա սրբերի աղոտքն է եւ սրբերի բարեխոսությունն է։ Այսինքն, մենք որ խնգարկում ենք, սիրելի ժողովուրդ, ուրեմն ամբողջ սրբերի աղոտքը, բարեխոսությունը հասնում է Աստծուն, եւ անպայման երկնքից իջնում է Տիրոջ ողորմածությունը։ Ես, սիրելի ժողովուրդ, կարդամ հայտնությունից հետեւյալ նախադասություն, որ ասում է հայտնության 5-րդ գլուխ 8-րդ համարում։ 24 երեսներ, ինչպես նշեցինք, ունեն ոսկեա բուրվարներ, լի խնկով, որը սրբերի աղոտքն է։ Այսինքն, մենք այս համարներով նաև հաստատում ենք, որ իրոք խունկը ընդունելի է գեղեցում, եւ նաև այս խունկի հելած անուշահոտ ծուխը նաև սրբերի բարեխոսությունն է։ Եվ ես ուզում եմ նաև կարդալ հետեւյալ համարը, թե ինչպես Տիրոջը 3 մոգերը, որ գալիս են երկրը պահելու որպես թագավոր, թագավորների թագավոր, քանի որ մոգերը իրենք մեծ թագավորներ էին, եւ արևելքից հասնելով իրենք իրենց ընծաններն են նվիրում։ Եվ ի՞նչ են նվիրում։ Ավետարանում շատ գեղեցիկ է ասում։ Եվ այն տունը մտան, տեսան մանկան իր մոր Մարիամի հետ միասին, եւ անկան ու երկրպագեցին նրան, եւ բանալով իրենց գանձերը նրան նվերներ մատուցեցին՝ ոսկի, կնդրուկ եւ զմուրս, եւ երազի մեջ հրաման առնելով չվերադառնալ Հերոդեսի մոտ, այլ ճանապարով գնացին իրենց երկիրը։ Այսինքն, տեսեք, կնդրուկ եւ զմուրս, նույնպես մոգերը գալիս են եւ Տիրոջը նվիրում են այս անուշահոտ խունգերը։ Եվ ինչպես կարելի է հակառակվել այսքան Աստծո դեմ, ինչպես կարելի է այս սուրբ խորհրդի դեմ, այս սուրբերի աղոթքի դեմ հակառակվել։ Նաև մենք հստակ գիտենք, որ նաև Տիրոջ գերեզմանը խնկարկվեց։ Ես ուղղակի կարդամ այդ հատվածը, թե ինչպես Ղուկասի ավետարանում, ուրեմն 24-րդ գլուխ առաջի համար, ինչ ասում։ Բայց շաբաթվա առաջին օր առավոտյան շատ վաղ գերեզման եկան, բերելով իրենց հետ պատրաստված խնկերը նրանց հետ եւ ուրիշ կանայք, եւ քար գերեզման վրա կլորած գտան ու ներս մտնելով Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Այսինքն, դարձյալ Տիրոջ գերեզմանը գալիս են խնգերով։ Այսինքն, սա աստվածաշնչով դուք տեսակ հայտնության բոլոր հատվածները, որ խունգը դա շատ կարևոր խորհուրդ է, եւ աստվածադիր խորհուրդ է, պետք է ընդունել եւ չհակառակվել։ Ցավոք, այսօր ինչ է կատարվում, սիրելի հեռուստադիտող բարեկամներ։ Այսօր, եթե մարդը իրեն ննջեցյալի գերեզման էլ այցելելուց չի խնգարկում, նաև օրինակ վերցնելով Տիրոջ գերեզմանը, եւ եթե մարդը իրեն ննջեցյալին չի այցելում, հողը հանձնելուց հետո չի խնգարկում, չի հիշում, ապա ինչ է նմանվում դա։ Ես պարզ ասեմ, դա նմանվում է կենթանականի։ Մենք կենթանիներին է, որ փոսը գցելով ծածկում ենք, մոռանում ենք, որտեղ նրանք հարություն չեն առնելու եւ չունեն հոգի։ Եթե մարդը իրեն հարազատի ննջեցյալին դնում է գերեզման եւ մոռանում է, թե նա գոյություն չունի, նա ուրեմն հավասար է անասունի, ինքը իրեն հարազատներին անասունի դասին է դասում, այստեղ ոչ մի տարբերություն չկա։ Տեսեք, թե մոլորության ինչ աճան, չարը նրանց տանում է ամենավերջինը, ամենահետին գաղափարին, եւ չի թույլ տալիս, որպեսզի նրանք խնգարկեն իրենց ննջեցյալների գերեզմանը։ Բայց մեր եկեղեցին հնուց ի վերը սկսած, ինչպես որ տրվել է Աստվածաշնչով, մենք միշտ ընդունել ենք խնգարկության պաշտամունքը,
մենք ընդունել ենք որպես սրբություն, յուրաքանչյուր արարողություն անպայման մենք խումբ ենք ծխեստում բուրվարով, մենք որ չորս կողմը խնգարկում ենք, սիրելի ժողովուրդ, դուք տեսել եք պատարակներին, ժամերգություններին, որևէ օծման ժամանակ եկեղեցու հիմնարկեքի, որևէ սրբություն, նաև տնորդների եւ բոլոր ծեսերի ժամանակ անպայման մենք բուրվար ենք վերցնում եւ խումբ ենք ծխեսնում։ Առանց ծխեսնելու մենք չենք կարող սրբագործել։ Այսինքն սա շատ կարեւոր խորհուրդ է, պաշտամունք է մեր Սուրբ Եկեղեցում։ Ուրեմն երբեք դուք չհետևեք աղանդավորների այդ մոլորությանը։ Եվ ասեմ, որ քանի որ սրբերի բարեխոսությունն է բարձանում, նաև հրեշտակներն են երևում, չէ՞ որ Զաքարիա Մարգարեին ասում է հրեշտ խնգերի սեղանի մոտ երևաց։ Տերն ասաց, ես խնգերի սեղանի մոտ կերևամ ցես։ Եվ Մովսես Մարգարեն, որ խունգով Ահարոնին ասաց, անպայման խունգ ծխեցրու կանթեղում, որպեսի Տիրոջ բարգություն իջնի։ Այսինքն, եթե այս խորհուրդները Աստված դրել է եւ որը շատ կարեւոր է, ուրեմն Սատանան միան կարող է փախչել, եւ այդ է պատճառը, որ աղանդավորները, քանի որ խափված են, չեն կարող այս խնգարկությունը ընդունել, քանի որ այս ծուխի միջով է, որ Աստված խոսում է մեզ հետ։ Նաեւ Աստված ամպի միջոցով է խոսել միշտ մեզ հետ, այսինքն ամպի եւ ծուխի միջոցով, չէ՞ որ ամպով էր երևում նահապետներին, ամպով էր երևում մարգարեներին, ամպով երևաց նաեւ Թափոր լեռան վրա երեք առաքյալներին, Հակոբոսին, Հովանեսին, Պետրոսին, այսինքն միշտ ամպով է Տերը խոսում։ Նաև այս խորհուրդն ունի, որ այս ամպեի միջոցով, այս ծուխի միջոցով Աստծուն հաճելի է մեզ հետ խոսել։ Եվ նաև մանավանդ այդ անուշահատությամբ, քանի որ Աստված ինքը անուշ է, քաղցր է, յուրաքանչյուր օր պետք է ճաշակի Տիրոջ քաղցրությունը։ Եվ Տեր ինքն ինչ ասում. «Ճաշակեցեք եւ տեսեք, զի քաղցր է Տեր»։ Ուղղակի ովքեր որ ճաշակում են, նրանք նաև այդ խնգարկության անուշահատությունն են ազգում։ Ովքեր չեն ճաշակում եւ չեն ուզում ճաշակել, մանավանդ որ դեմ են գործում Սուրբ Եկեղեցուն, նրանք սատանա են եւ նրանք շատ չար են եւ չեն կարող Աստծուն մոտենալ։ Սիրելի հրոստատող բարեկամներ, ասեմ, որ այս բոլոր ցավերը, որ աշխարհում առաջ են գալիս, մեր երկրում այս աղանդավորությունը, բոլորը գալիս այն պատճառով, որ նրանք Սուրբ Գիրքը չեն ուզում հասկանալ, նրանք չեն ուզում ընդունել Սուրբ Եկեղեցու միջնորդությունը, որ երկինք եւ երկիր կապող ուղակը միայն Սուրբ Եկեղեցին է, Սուրբ քահանայությունն է, Աստծո կողմից կարգված, եւ այդ է պատճառը, որ այսպիսի սխալմունքի մեջ են ընկնում, եկեղեցուց դուրս են մնում եւ է սկսում են յուրովի մեկնաբանել։ Նախ ասեմ, որ բոլոր աղանդավորներն էլ նույն կացայց են ջուրը խմում, կապ չունի, թե նրանք ավետարանական են կոչվում, իսունական են կոչվում, Եհովայի վկայ են կոչվում, մորմոն են կոչվում, խարիզմատ են կոչվում, չգիտեմ, մկրտչականներ, իսուսականներ եւ այլն եւ այլն։ Բոլոր աղանդների հիմքը ու արմատը եկեղեցու դեմ է։ Ուղղակի սրանք ծնվել են, սատանայի գործակից են, սրանց ուշքով միտքը եկեղեցուն դեմ խոսելն է։ Եկեղեցի չէ մտնել, եկեղեցի կարգերը չեն ունենալ, քահանայությունը չեն ունենալ, խաչակնկվելը չեն ունենալ, խնգարկությունը չեն ունենալ, մատաղը չեն ունենալ, եկեղեցու խորհուրդները չեն ունենալ եւ այլն։ Այսինքն սրանք զուտ գործում են չարի կամքի համաձայն։ Ուղղակի ես մի երկու օրինակ բերեմ, թե նաեւ որ կետերի վրա են կարճում, թե եկեղեցու մարդկան սխալ քարոզելով։ Ուղղակի ես կարդամ Ա Տիմոթեոս առաջին գլուխ 5-րդ համարը։ Ինչ է ասում։ «Քանզի մեկ Աստված կա եւ մեկ միջնորդ Աստծո եւ մարդկանց միջև։ Մարդը Հիսուս Քրիստոս, որ տվեց ինքն իրեն որպես փրկանք բոլորի համար ի վկայություն իր ժամանակին, դրա համար ես կարգեցի որպես քարոզիչ եւ առաքյալ։ Եղավ արթապետ հեթանոսների հավատով եւ ճշմարտությամբ»։ Այսինքն, ասում են, սա մեկ միջնորդն է Տեր Հիսուսը, ուրեմն մենք Քրիստոս Տիրոջ հետ գործում ենք եւ պետք չէ եկեղեցու կամ որևէ հետ կապվել։ Եվ երկրորդ օրինակը կարդամ, նոր անցնենք մեկնաբանությունների։ Ուրեմն ելում են նաեւ հետեւյալ օրինակը, առաջին Հովանես Կաթողիկոս թղթերից առաջի համարը։ Ինչ ասում այստեղ Հովանես ավետարանչ, «Որդիագներին, այս գրում եմ ձեզ, որպեսզի չմեղանչեք, իսկ եթե մեկը մեղանչի, Աստծո առաջ բարեխոս ունեք Հիսուս Քրիստոսի արթալին եւ անարատին, եւ նա է քավությունը մեր մեղքերի եւ ոչ միայն մեր մեղքերի, այլեւ ամբողջ աշխարհի»։ Այսինքն վերջնելով այս երկու համարը, դե տեսեք, մի անգամից Տիրոջ հետ են կապնվում, Տերն է, ուրեմն եկեղեցին պետքի ուղղակի մենք կապվում ենք եւ հավաքվելով իրենց բների մեջ տանում են մարդկանց շեղում եկեղեցուց դուրս։ Բայց տեսեք, ես հիմա մեկնաբանեմ Սուրբ Եկեղեցու վարդապետությամբ։
առաջի այս համարը, որտեղ որ ասում է, ուրեմն, քանզի մեկ Աստված կա, մեկ միշնորդ Աստծո մարդկանց մեջ մարդը Հիսուս Քրիստոս, որը տվեց ինքն իրեն որպես փրկանք բոլորի համար։ Սիրելի հեռուստատեսող բարեկամ, տեսեք ինչ ասում, ինքն իրեն որպես փրկանք բոլորի համար։ Այստեղ խոսքը վերաբերվում է տիրոջ փրկագործության մասին, որ այո, Տեր Հիսուս Քրիստոսով եղավ մարդկային փրկագործությունը, նա պատրաստեց ճանապարհը նահապետներով, մարգարեններով, բոլորով, եկավ մինչև առաքյալներ պատրաստեց և կատարվեց փրկագործությունը։ Փրկագործության հիմքը այո սկսվեց հայր Աբրամով, բայց կատարելագործվեց Քրիստոս տիրոջով, որովհետև Տերը մեզ պատրաստեց։ Խոսքը վերաբերվում է, որ երրորդության երկրորդ անձը մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարդ մնանալով հիմք դրեց մարդկային ցեղի փրկագործությանը, եկավ որպես երկրորդ Ադամ և փրկեց մարդկությանը այդ անեսքից, սրան է վերաբերում։ Իսկ բազում տեղեր մենք կարդացինք բարեխոսության մասին, իսկ երկրորդ այս հատվածը, որը շատ են օգտագործում նույնպես, որ ասում են, ուրեմն, որդիակներ, այս գրում եմ ձեզ, որպեսի չմեղանչեք, եթե մեկը մեղանչի, Աստծո առաջ բարեխոս ունենք Հիսուս Քրիստոսին, արդարին և անարատին, և նա է քավությունը մեր մեղքերի, ոչ միայն մեր մեղքերի, այլև ամբողջ աշխարհի։ Իրենք այս շատ են շեշտում, թե մեկը մեղանչի Աստծո առաջ բարեխոս ունենք Հիսուս Քրիստոսին արդարին։ Այդ մեկ բառով մի կարճեք, աղանդավորներ, այլ պետք է ամբողջությամբ կարդալ։ Այստեղ խոսքը վերաբերվում է, տեսեք ինչ ասում, արդարին ու արդին, նաև քավությունը մեր մեղքերի և ոչ մեր մեղքերի, այլև ամբողջ աշխարհի։ Այսինքն, այստեղ նույնպես ավետարանիչը ցույց է տալիս, որ Քրիստոսով է այս բոլոր քավությունը կատարվում։ Այսինքն, վերցնում է առաքյալը հիմքը, որ անպայման քավությունը գալիս է տիրոջից, չէ՞ որ Տերն է, որ ամեն կիրակի պատարակվում է, յուրաքանչյուր պատարակում նա զոհաբերվում է, և մենք ճաշակվելով տիրոջ արյունից և մարմունից մենք գտնում ենք այդ քավությունը ապաշխարությամբ։ Այսինքն, այս խոսքերը վերաբերում են, ասած ինչպես Տիմոթեոսի ասածը, փրկագործությունը, որ կատարվեց երկրորդ անձով, նույնպես քավությունը կատարվեց Քրիստոսով։ Այսինքն, առանց Քրիստոս տիրոջ աշխալու մենք չենք կարող ադամական մեղքերից չնջվել։ Այսինքն, չպետք է խառնել և մարդկանց դնել շփոթության մեջ։ Այս խոսքերը պետք է հասկանալ իրենց տեղում, իսկ բոլոր ապաշխարությունը, սրբերի բարեխոսությունը, ինչպես որ մենք քիչ առաջ կարդացինք, այս բոլորը արդեն առանձին խորհուրդ ունի։ Ուղղակի իրենք վերցնում են խոսքը, իրենց ուզածի պես հարմարացնում են, միայն թե մարդկանց եկեղեցուց դուրս բերեն, չէ՞ որ ըստ Պողոս առաքյալի ասում է, գիտենք թե չարի մտածումները, ինչպիսի խորաման քայլերով է ուզում մարդկանց եկեղեցուց դուրս պահել և անել։ Այսինքն, չարը միշտ խոսում է մարդկանց հետ Սուրբ Գրքով, որպեսզի Սուրբ Գրքին մարդիկ լսում են և Սուրբ Գրքով է կարողանում մարդկանց մոլորության մեջ դնել։ Դրա համար պետք է զգուշ լինել և յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր նախադասություն պետք է անպայման հասկանալ եկեղեցու Սուրբ Վարդապետությամբ։ Այսինքն, սրանց բուն նպատակն է, որպեսզի եկեղեցու միջնորդությունը դուրս թողնեն, իսկ դա ում գործն է, միան սատանայի, միան չարերի, որոնք սարսրում են, գիտեն, որ մարդկանց փրկագործությունը, պատարակները, բոլոր օրհնությունները կատարվում է եկեղեցում, ինչպես որ մենք ասել ենք մեր հաղորդումների ընթացքում, որ եկեղեցին երկինքն է երկրի վրա, այդ տարածքն է սրբագործված, այդ տեղերում է, որ կատարվում են եկեղեցու բոլոր 7 խորհուրդները, սրա մասին պետք է անպայման բոլոր իմանան։ Եվ ես ուղղակի չկարդամ, սիրելի ժողովուրդ, ասեմ, որ Տերը շատ-շատ տեղեր ավետարանում ինչ է ասում, ասում է, որ ես ձեզ բոլոր առաքյալներին ինչ ասես, գնացեք, մկրտեցեք և սովորեցրեք բոլոր հեթանոսներին, այսինքն Տերը ասաց, որ դուք սովորեցրեք, քարոզեք, այսինքն տվեց այդ միջնորդությունը առանց քարոզելու, և ինչ ասաց, ձեզ մեկ տեսուչներ կարգեցի, որպեսզի հովվեք իմ ժողովրդին։ Տերը բոլոր եկեղեցու սպասավորներին այո տեսուչ է կարգել, որպեսի հովեն, Տերն է տվել այդ իշխանություն, և նույնիսկ Պետրոս առաքյալի ինչ ասաց, դա ում որ կապեք երկրի վրա, կապված կլին երկնքում, ում որ արձակեք երկրի վրա, կապված կլին երկնքում, այսինքն այդ բոլոր իշխանությունը, այդ միջնորդությունը տվեց եկեղեցուն, առաքյալների միջոցով փոխանցվեց այդ իշխանությունը եկեղեցու սպասավորներին, այսինքն սա օդից չէ,
Պետք չէ որ մեկ անգամից ասա ես փրկվում եմ։ Աղանդավորները նաև վերցնեն հետեւյալ խոսքը, թե ով որ հավատա կփրկվի, այո, Ավետարանում գրում է։ Եվ այսինքն ասում են ուրեմն միշտ նոր պետք չէ, մեկից հավատում ես եւ վերջ։ Այսինքն հավատքը, որ ասում է հավատքով, այսինքն Տերը հիմք է դնում հավատքը։ Պետք է հավատք որ ունեցար, արդեն դու փրկության ճանապարհին ես, ուղղակի մնում է ապաշխարես, Ավետարանում ապաշխարեցեք, զինվեր ձերքը։ Այսինքն պետք է ապաշխարես, ապաշխարությունով կարողանաս մեղքերդ քավես, չէ՞ որ 37 խորհուրդներից մեկը նաև ապաշխարությունն է, որպեսզի մաքրվես, սրբագործվես, երկնքի արքայությանը արժանանաս։ Այսինքն, իսկ եթե ասում են որ հավատաց եւ փրկվեց, ապա այդ դեպքում ի՞նչ է, ինչու է Տերն ասում որ պետք է Դադաստանի առաջ կանգնեն արթարները եւ մեղավորները։ Այսինքն յուրաքանչյուր մարդ, ով որ չի մաքուր ապրելու, չի գործելու, միայն հավատքով չի կարող արդարանա։ Այսինքն հավատքը առանց գործի է մեռած եւ գործ առանց հավատքի։ Այսինքն հավատքը հիմքն է, այո, փրկության, բայց պետք է գործել, աղոթել, ողորմություն տալ, ներժալներին հասնել, ապաշխարել, գիշեր ցերեկ տքնել եւ այլն։ Այսինքն առանց գործի հնարավոր չէ փրկությունը։ Այսինքն եթե միայն հավատքով լիներ փրկությունը, ուրեմն Ավետարանում ավելորդ պետք է լիներ գրած, թե Դադաստան պետք է լինի։ Ես Դադաստան ինչի համար է, որպեսի ովքեր որ կարողանում են ապաշխարեն, իրենց մեղքերին թողություն տալ, հավատքով, մաքուր կյանքով ապրել, նրանք կփրկվեն, իսկ ովքեր որ չկարողանան ապաշխարել, հին մարդը մերցնել, իրենց մեղքերի համար լաս լիներ, ապա պետք է դադապարտվեն։ Չէ՞ որ բոլորն էլ հավատում են, դևերն էլ են հավատում, բայց դևերը չեն փրկվում։ Այսինքն այս բոլորը չպետք է խառնել եւ ժողովրդին մոլորության մեջ չտնել։ Այնպես որ սիրելի մեր հեռուստադիտող բարեկամներ, պետք է զգուշանալ, նորից եմ ասում, նույնիսկ չարը հասցնում այնպիսի մոլորության, որ նորից եմ ուզում խոսքերս կրկնեմ, ինչպես մարդը կարող էր ննջեցյալին տանել, հողին հանձնել եւ չխնգարկել, չաղոթել։ Սա ես չեմ, չգիտեմ, սրանից մեծ ողբերգություն չկա, չէ՞ որ մեռոնված մարմին ունենք, կնքված մարմին ունենք եւ մենք պետք է հարություն առնենք, բոլորս պետք է հարություն առնենք։ Եվ սրանք նույնիսկ մարմնով հարությունը չեն ընդունում։ Ուղղակի ես այժմ կարդամ մեկ համար եւ սրանով կավարտեմ իմ խոսքս։ Տեսեք ինչ ասում Հովհաննես Ավետարանիչը 5-րդ գլուխ 28-րդ համարում։ Ասում է. «Եվ նրան իշխանություն տվեց Դադաստան անելու, քանի որ մարդու որդի է»։ Դրա վրա ասում է. «Ինչու եք զարմանում, որովհետև կգա ժամանակ, երբ բոլոր նրանք, որ գերեզմաններում են, կլսեն նրա ցանի եւ դուրս կգան, ովքեր բարի գործեր են արել կյանքի հարության համար, իսկ ովքեր չար գործեր են արել Դադաստանի հարության համար»։ Խնդրեմ, սա ասում է Հովհաննես Ավետարանիչը, ասում է, ինչու եք զարմանում, կգա ժամանակ, որ բոլոր նրանք, որ գերեզմաններում են, կլսեն նրա ցանի եւ դուրս կգան»։ Բոլորն էլ դուրս են գալու, այսինքն հենց այնպես չէ, որ մեր եկեղեցին, մեր ժողովուրդը գնում են գերեզման, այցելում են իրենց ննջեցյալին, որովհետև գիտեն, որ այդտեղից իրենց հարազատը պետք է հարություն առնի։ Դրա համար գնում են գերեզմանից, խնդրում են, խնգարկում են, բարեխոսում են, որպեսի այն մեղքերը, որոնք որ չեն հաստրել ապաշխել, բոլորս էլ միևնույն է, պարտքով են գնում, ուղղակի մեկը քիչ, մեկը շատ, մեկը ավելի շատ, եւ մենք պարտավոր ենք այցելելու, խնգարկելու, աղոթելու, որպեսի մեր ննջեցյալի այն պարտքային մեղքերը, որոնք չեն կարողացել ապաշխարել, այս խնգի բարեխոսության մեր աղոթներով Աստված թողություն տա եւ Աստված տալիս է։ Եվ ամենակարևորը, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, քանաները, որ գերեզմանը խաչակնքում են, պահապան հրեշտակ է իջնում։ Այսինքն գերեզմանը սրբագործվում է, մաքրվում է։ Օրինակ ժողովրդից շատ-շատերը ինձ շատ եղել, մոտեցել, ասել են՝ «Տերովանես, ինչ է, մենք գալիս ենք գերեզման հանգստանում ենք»։ Այո, այո, ամ բոլորն են հանգստանում, ուղղակի իրենք զգում են, ապրում են, բայց չգիտեն ինչն է պատճառը։ Ասեմ, որ յուրաքանչյուր գերեզման, որ քահանաները խաչակնքում են, հրեշտակ է իջնում պահապան, այսինքն ամբողջ գերեզմաններում հրեշտակներ են նստած, սրբություն է։ Մենք եկեղեցին տարածքը օրտնելուց խաչակնքում են եւ նաեւ գերեզմանը, տեսեք որքան բարձ է տարած գերեզմանը։ Այդ եթե այդ տեսակետով նայենք, հավասարազոր է դրված տարածքները խաչակնքելու առումով։ Եվ դա է պատճառը, որ յուրաքանչյուր մարդ գերեզման այցելուց հանգիստ է զգում։ Նայ մենք ասում ենք հանգստարան։ Գերեզման նշանակում է գեր, զաման, գեր, գերի, զաման, գեդին։ Այսինքն քանի դեռ հոգին, որ դուրս է գալիս մարմինը դեռ գերի է,
մինչև Տիրոջ երկրորդ գալուստը։ Երկրորդ գալուստյան Սուրբ Հոգին պետք է նորոգի, ինչպես որ ասացի, գերեզմանները կփոխվեն, բոլորը դուրս կգան, ըստ իրենց գործերի նոր մարմինն է կստանան։ Բայց նույն մարմինից նոր է կստանան, ինչպես որ ծորենը փտում է, աշնանը հողի մեջ թաղում են եւ գարնանը նորը է դուրս գալիս։ Նույնպես դամարթու աշունն է։ Մենք ցանում ենք, օրտնում ենք եւ երկրորդ գալեստյանը հոգիները քիչնեն եւ դուրս կգան։ Պետք է խնամք տանել։ Ծորենը որ ցանում է, անպայման ջրում է, պարարտանյութ է տալիս։ Նույնպես գերեզմանը մենք որ աղոթում ենք, դա ջրելն է, պարարտանյութ տալն է։ Այսինքն մենք չենք անտեսում։ Իսկ եթե այն մարդիկ, ես համարցակում եմ ասել, այդ աղանդավորները, որոնք տանում են, հողին են հանձնում եւ մոռանում են, իբր թե գոյություն չունի, նորը պետք է հարություն առնի առանց մարմին եւ այլն, իրենք իրենց ննջեցալներին կենթանու տեղ են տնում։ Պատկերացեք, չարը իրենց տարում է հասցրել է ինչ կարգավիճակ։ Ինչպես կարող ես դու քուն ընջեցալիդ, ապա ինչու ենք մենք մեռանում մարմինը։ Ուրեմն, տեսեք, թե որքան կարևոր է եկեղեցու միջնորդությունը։ Եթե մարդը եկեղեցու միջնորդությունը չընդունես, որ Աստված է կարգել, ապա նա կայնվի այդ կարգավիճակում։ Միևնույն է, գալու է ժամանակ, այս աղանդավորները մաքրվելու են, Աստված չի թողնի։ Մենք պատմության մեջ ունենք այդպիսի ժամանակը, չէ՞, որ 3-4 տարում եք, երբ որ խառնվել է, Աստված մեծ սուրբեր է հանել եւ այո ազգը մաքրել են։ Դրանց մասին ես կխոսեմ մեկ այլ թեմայում եւ ուղղակի ուզում եմ ցեզ ասել, սիրելի հերոստատող բարեկամներ, որ Տերը ինքը կարգեց եկեղեցին, եկեղեցին միջնորդն է երկրի երկնքի, Տերը բոլոր տեսուչներ կարգեց, բոլորին ասեց գնացեք եւ սովորեցրեք, մկրտեցեք, այսինքն հովվեցեք ժողովրդին, ովքեր որ ընդունեն, ուրեմն կփրկվեն, իրենք փրկության ճանապարհին, իսկ ովքեր չէ, արդեն նրանք կորության ճանապարհին են։ Տասված որպեսի մեր մոլորված այն mass-ան, ովքեր որ իրոք ծնունդով մաքուր են, ուղղակի մոլորվել են, նրանք թող դառնան դեպի վերադառնան դեպի եկեղեցի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ իրենց արդեն ծնունդը պղտոր է, սիրելի ժողովուրդ, յուրաքանչյուր արմատական աղանդավոր որ քննեք, նրա մեջ կա պղծություն։ Դավիթ թագավորը Սաղմոսներում ասում է, նրանք իսկ արգանդից արդեն իսկ ծառված են։ Այսինքն նրանց, որ լավ քննես, նրանց արմատում պղտոր բաներ կա, շնության, պղծություններ, ամեն ինչ կա։ Դրա համար նրանք չեն կարող դառնալ դեպի մայր եկեղեցի, որտեղ Աստված չի թույլ տա։ Ուղղակի ես նորից եմ կրկնում, մեր ամբողջ քարոզչության նպատակը նա է, որպեսի մոլորվածները, որոնք իրոք մաքուր ընտանիքներից են, Աստծո մոտ ընդունել, ուղղակի մոլորվել են, որոշ ժամանակ հետո Աստված նրանք վերադառնան իրենց մայր եկեղեցին։ Եթե թող Աստված օրհնի բոլորին, նաև ինչպես ասացի, որ այս խոսքերով եմ ուզում ավարտել, որ ասում են նրանք, որ գերեզմաներում են կլսեն Տիրոջ ձայնը եւ դուրս կգան եւ կկանգնեն տադի, Աստված որ բոլորը գերեզմաներից դուրս գալու ժամանակ փրկված դուրս կան գեղեցիկ հրեշտակային մարմնով, կանգնեն Տիրոջ առաջ, այդու նրա Դադաստանից հետո, Դադից հետո տեղափոխվեն երկնքի արքայություն, եւ մենք միասին բոլորս փրկված, բոլորս, ես բոլորի համար եմ աղոթում, թող փրկված մենք երկնքում փառավորենք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավիտենից, ամեն։ Դեպիտ աճար հաղորդաշարի ստեղծագործական խումբը իր երախտագիտությունն է հայտնում քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հաղորդաշարը հովանավորելու համար։